պետք է կազմակերպի, ինչ արտադրենք, ինչ ստեղծենք, ինչ կարողանանք համատեղ, միասնական, որ զարգանա, բյուջեն ավելանա։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Խոզանոց են սարքել, լեշանոց, հոտը 500 մետրից զգացվում է։ Մարսպետը, Սևանի քաղաքապետը, Ծովագյուղի վարչականի ղեկավարը տեղյակ են ես գարշահոտ վիճակից, հակասանիտարական վիճակ, հենա մորթեց, հեսա լեշը կբերեն գթապեն ստե, ինչ հակասանիտարական վիճակը։ Հոտնել է տնքրաշ բնակիչների տները։ Ֆու։ Լստեն է։ Այսի նոր մորթ արել են արդեն։ Խոզերից են։ Ստեն այ մորթը արեց, սա լեշը կտանեն գթապեն ընդ է, ճանդամ թե ժողորդը չի մեռնես գարշահոտից։ Ու էսի սննդի տերշությունը ուխտի ականջում քնած է, ստեն այ։ Եկան մորթարին, հակասանիտարական պայմաններում, հոտը սպանում է։ Մայիսի 29-ն է, գտնվում են Գեղարքունիքի մարզի Սևան խոշորացված համայնքի Ծովագյուղ բնակավայրում, այդ որտեղ տեսնում եք գոմեր են, որտեղ տիրում է հակասանիտարական գարշահոտ վիճակ։ Այս հոտը անգամ, այս հակասանիտարական վիճակի հոտը անգամ զգացվում է մոտ 500 մետրից ու հարևանության բնակվող բնակիչները չգիտեն էլ որ կառույցին դիմեն,
Գեղարքունիքի մարզպետարան դիմել են, Սևանի քաղաքապետարան դիմել են, վարչական ղեկավարի աշխատակազմ դիմել են, սակայն ոչ մի արդյունք, ոչ մի օգուտ։ Այս փնթի փայտե տնակում էլ իրենց մորթն են անում, մորթից հետո ամբողջ լեշը, խոզերի լեշը, այդ ամեն ինչը թափում են տարածքում, որտեղ անտանելի վիճակ է։ Կառավարությունը վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տարիներ առաջ շատ լավ ծրագիր կյանքի կոչեցին սպանդանոցներ, եթե հիմա տեսեք ներսում, եթե սա է սպանդանոցը, տեսեք, եթե սա է սպանդանոցը, ավելավ է սա սպանդանոց չհամարել։ Տեսեք ներսում նոր հետո մի րոպե հիմա ամբողջ տարածքում գարշահոտ հակասանիտարական վիճակ ու սա երկար տարիներ էս վիճակն է իմ տեղեկություններով սա Սևանում հայտնի օբյեկտներից մեկի տիրոջն է, ով սննդի մեծ կետ ունի, ով այստեղ մորթը կատարում է, միսը ուղարկում է իր օբյեկտ, դա լավ է, բայց պահպանեք սանիտարակ հետ գնա նոր, հետ գնա հետո հիմա տեսեք ամբողջ տարածքը հակասանիտարական խոզանոց վիճակ, հարգելի մարզպետ Գեղարքունիքի, Սևանի քաղաքապետ, դուք այստեղ անելիք չունեք, հոտը սպանում է, ինչքան գնում ես մոտիկ այնքան հոտը սպանում է։